Polonia Narshalusyuri 1990 թվական Ադրբեջանի սանձարձակ գործողությունների հետևանքով հարձակում եղավ նաև քաղաքամար Ստեփանակերտի վրա սեպտեմբերի 19-ին եղավ մենք Ստեփանակերտը լքել ենք սեպտեմբերի 27-ին Ուրեմն առաջ անգամ տեղահանվել ենք դես փոքրեի 92 թվականին, երբ տեղահանվեցինք հայրս իր 4 անչափահաս բալիկի հետ, տեղահանվեցինք տարբեր տեղեր ենք եղել ենք նաև Երևանում, Դվին հյուրանոցում մեզ տեղավորեցին, որից երկար պատմությունը խառն է, խառնաշփոթ է, ես այդքան չեմ հիշում հայրիկիս պատմելով. Հետո տեղափոխվեցինք Մարտակերտի շրջան, Արցախի Մարտակերտի շրջան, քաղաք Մարտակերտ, որտեղ ապրեցինք, հայրս արարեց, ապրեց, ստեղծեց տուն, որից հետո հայրս տեղափոխվեց նոր կարմիրավան արդեն, քանի որ հին կարմիրավանը թողել էինք արդեն Ադրբեջանին, տեղափոխվեցինք նոր կարմիրավան, սկզբից հայրս էր ապրում այնտեղ, հետո հանգամանքների բերումով, երբ մայրս մահացավ, ես տեղափոխվեցի հայրիկիս մոտ, իսկ եղբայրներս ապրում էին Մարտակերտի մեր տանը. Իսկ արդեն 20 թվականին, երբ 16 թվականին էլ ենք մեր պատերազմը տեսել, 16 թվականի պատերազմին տեղափոխվեցինք ժամանակավոր Ստեփանակերտ քաղաք, որից հետո նորից տեղափոխվեցինք էլի կարմիրավան, քանի որ ես այնտեղ աշխատում էի դպրոցում, 11 տարի աշխատել եմ այդտեղ դպրոցում, հայրս էր, ես ու եղբայրս, որը զինվորական էր, մյուս եղբայրներից գտնվում էին Ռուսաստանի Դաշնությունում. Բայց այդ նոր կարմիրավանից տեղահանվեցինք էլի Ադրբեջանի սանձարձակործողություններից հետո, որ անակնկալի եկանք նորից, 20 թվականին նորից տեղափոխվեցինք արդեն քաղաք Ստեփանակերտ, մենք 20 թվականին կորցրել ենք ամենամեծ բանը, դա եղբայրս էր, որը հատուկ սակրավոր էր, հետախույզ Գարիկ Յուրի Գալստյանը, որ ունի 2 անչափահաս բալիկ, Սուզաննան, երբ մենք տեղափոխվեցինք Երևան, նա մնացել էր, տարբեր մարտական տարբեր ուղություններով մասնակցել է, վերջինը Չարաբաստի գորը, դա եղել է նոյեմբերի 2-ը, հերթափոխի ժամանակ, երբ արդեն դե գիտեք նոյեմբերին արդեն խաղաղություն էր իբր, այսպես ասած, եղբայրս պիտի արդեն իջնեին, որ ինքը պիտի ստանար մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշան, մեր այսպես ասած նախագահի կողմից Արայիկ Հարությունյանը, որ հենց այդ օրը Կարմիր շուկայի մոտակայքում դպրոց հերթափոխի ժամանակ, հենց հեռախոսա զանգի վրա արդեն թշնամու ATS-ն, ATS-ի հարվածից ինքը եւ իր 7 մարտական ընկերները տեղում մահացել էր, մնացած ստացել էր վիրավորումներ, մենք հենց այս լուրը լսեցինք, նորից Երևանից շատ դժվար պայմաններով հասանք, մաստացեցինք նրա հուղարկավորմանը, եղբայրական գերեզմանատանը, և նորից հետ գնացինք, դեկտեմբերին արդեն, կոնկրետ չեմ հիշում 20-ներ, թե 20, արդեն նորից հետ վերադարձանք Արցախ, ու շարունակեցինք մեր բնականոն կյանք։ Տեսեք, պատերազմից հետո, նոյեմբերի 9-ից հետո արդեն Արցախի մեծ մասը հանձնված էր թշնամու սահմանին, ավելի մոտ էին, հա, դուք վաղ չկար, որ նորից վերադարձաք ու այդ 3 տարիները ոնց ու ոնց անցած։ Մի բան էլ հավել եմ հետո նոր, մեծ հույս ունեինք, որ հա թեկուզ եւ այդպես, բայց մենք գիտենք հայրս այնպիսի մարդ է, որ ինքը իր այդ հայրին ասենց ասած նոր կարմիրավանում մարդ իրան լավ էր զգում, էլ արդեն ստեղծել է իր ամեն ինչը, մեծ հույս ունեինք, որ պիտի վերադառնային Հայաստան, ես չեմ տարանջատում, Հայաստանն էլ է մեր հայրենիքը, բայց այն որ ասում ասա մեզնից յուրաքանչյուրին է, սա Պոլոնիս, սա մերն է, բայց նա կարծես Արցախ մեծ առանձին մերն էր սա, մենք այնտեղ որ քեզ զգաս ինչպես քո տանը, այդպես էր, ապրեցինք, արարեցինք, չգիտեմ, ապրում էինք էլի, ամեն օր անցնում էր եղբայրական գերեզման այցելելով, զբաղվելով մեր բալիկներով, եղբայրս, որը մնացել էր մեր խնամակալության տակ, հարցս էլ կար իհարկե, հետո իրենց տուն տվեցին այնտեղ, որ էլի վերջապես իրանց հանգիստ էս աղջիկը իր համար հանգիստ, պիտի ապրեր, իր բալիկների մեր օգնությամբ վեծացներ, և արդեն սկսվեց 23 թվականի սեպտեմբերի 19-ի, սա ես չեմ կարող ասել, սա ինչ էր, սա մի այն վերջնական հարվածներ, որ առաջին անսպասելի էր, վերջապես անցել էի աշխատանքի, այնտեղ երիտասարդության և մշակույթի պալատի տնօրեն,
Ես մի շաբաթ հատ աշխատող էի, այդ օրը ժողովերի մոտ, բալիկներս տունն էին, կիսուրիս եմ ամուսնուս հետ, ես տանն էի, իսկ եղբորս բալիկները, զոհված եղբորս, մեկը դպրոցում էր, մեկն էլ հենց իմ մոտ, կաբինետում, երեխային ճանապարհեցի տուն, սա որ ասում եմ, կես ժամից պիտի չարաբաստիկ օրը սկսեր. Ժողովից հետո բոլորը անընդհատ սենց հեռախոսներում էին, բայց ասկերան լարված բան, բայց ասի կներեք, էլի չեմ սիրում պանիկան բան, երեխեք հանգստացեք, ոչ մի բան չլինի, չէ՞, բայց երեխուն գրեցին, ուրեմն ասենց կես երեխաներին, կեսին ասել էին գնացեք տուն, հետո կիսուրը զանգեց, թե բա տալիս աղջկան ուղարկել են տուն, ինքը երաշտական դպրոցում էր սովորում, կեսին չեն զգուշացրել, մի խոսքով անկազմակերպ մի բան, որ կես երեխաները մնացել են դպրոցում շվարածուցիչների հետ, դե փառք Աստծո, այդ եղբորս մի բալիկը հասել էր տուն, մենակ էր, հարցս աշխատանքի էր, մյուսն էլ առաջի դպրոցում էր սովորում, կաբինետում նստած ու սենց որ մի հատ հարված էր, որ ամբողջ շենքը տարուբերվում էր, դեռ սենց կրացել եմ, որ մի հատ մարդ կարի մետ, ինքը դուրս եկավ, դեռ չգիտեմ, վախ ասեմ, տարակուսանք ասեմ, չգիտեմ, արդեն այնքան որ, բայց պատասխանատվությունից ելնելով, իսկույնիչ առաջի հարկ, քանի որ այդ շենքի պատասխանատուն այդ պահին ես էի, ժողովուրդը սենց գլխապատար փախչում էին, ու ահա որ դրմփյուն գոռոսներ գոռում էին, քանի որ տարբեր ուղություններով Ադրբեջանի զինված ուժերը սկսել էին հարձակում, պարզվեց, որ հարավից էին մտել Մարտակերտ, Ասկերան, այսինքն քանի ուղղություն գիտեին, նաև հարվածներ էր հասցնում քաղաքին, մենք ընդդվում էինք Կրկժան, մեծ մասը սկսել էր Կրկժանից, իսկ Կրկժան աշխատավայրից շատ մոտիկ էր, դե ժողովուրդ կեսը խառնված մտել էինք պատվալ, կապ չկա ընդհանրապես, ես չգիտեմ ուր են իմ բալիկները, պարզա, այդ մարդին տվյալ մարդ առաջինը մտածում է իրա, չգիտեմ աղբորս երեխեն հասել է տուն, այն մյուս երեխեն դպրոցում, այն չա մնացած, ոստիկաների եկել են, կես երեխաներ մանկապարտեզի չկան, սենց խառը խշտիկ վիճակ իրար բոլոր վազում են, այստեղ, այնտեղ չգիտենք, հեռախոսակապ չունենք, մենակ դուրս են գալիս, տեսանք, որ քաղաքը ծխի մեջ կորել է, քաղաքի ծխի մեջ արդեն այնքան էր սանձարձակ վիճակը, որ արդեն հարձակումը տարբեր կողմերից, նույնիսկ քաղաքամար Ստեփանակերտի վրա, ես երեխաներից տեղյակ չեմ, աշխատողներից մի մասը այստեղ էր, մյուս մասը ունեինք մի քանի տեղ բախկվելու, որ ժողովրդի մի մասով հասցրել էր, մեկը լացում է, մեկը գոռում է, մեկը գորգորում են, երեխաս չկա, այդ պահին չգիտես որ մեկին հանգստացնես, մեկը լինի քեզ հանգստացնի, մյուսներին դու հանգստացնես, իրար հավաքած, որ արդեն այնպես էր, որ մի արդեն ծնողների հետ որոշել, որ պիտի դուրս գանք, ոստիկանը խնդրում, ասում է, խնդրում եմ հարգելի ծնողներ, հարգելի ախր բանա, որտեւ յուրաքանչյուր պահի կարող է նաև հրապարակին խփեն, մեր աշխատավայրը գտնում էր հրապարակում, կարող է յուրաքանչյուր պահի խփեն հրապարակին, մի գնացեք, մի ուղղակի ուրախությունս մեծ էր, որ այդ պահին հայրս, եթե գիտեր աշխատավայրում եմ եկավ մեքենայով, վախը մի կողմ դրած, որ յուրաքանչյուր պահին եւ մեքենայի վրա կարող էր հարձակում լինել, որտեղ քաղաքի տարբեր ուղություններում արկերը ընկել են, եւ ԱԹՍ-ներ էր աշխատում, եւ թշնամու արկեր, այսինքն չէին հաշվի առնում, որ այստեղ խաղաղ բնակչություն կա, թե ասեմ թիրախավորերն են միայն սիմվորական կետերը, ոչ, ոչ, նաեւ խաղաղ բնակչությանը պարս, որ այնտեղ մենք ունեինք համալսարանի մոտ մահացության դեպքեր, երեխաները հենց խաղահարաբարակում ընկավ այդ իրենց արկը, մի խոսքով հասանք տուն, որ բալիկներս մեկը մի տարեկան, երկու տարեկան երեխան, ինչ պիտի ասում շատ կներեք մեր բարբարոս, մամա դոպ դոպ արև վախի, ու նման իմ բալիկի նման հազարավոր բալիկներ, որոնք մայրը չէր իր հետ, եւ այլն եւ այլն, չգիտեմ ես քանի օրը ոնց անցավ, այն որ սենց էյֆարիայի մեջ է իրը, չես հասկանում ինչ հակատարում, հացի խնդիրը մի կողմից էր խեղճ ժողովրդի, ես քանի օրը թե ոնց է անցել, ամեն գիշեր պատվալում էինք խորը, ով ուներ պատվալ, հա, ով չէ իրանց տանը լույսը չկար, գազը չկա, այն որ մեկն էլ ջրի խնդիր ունի, մեկն էլ հացի խնդիր, այն որ հերթ էին կանգնում օրերով, ժամերով, ասենք հացը չկար, պիտի օրերով, հիմա այդ ժամանակ, այսինքն այդ 2, 3, 4, 5 այդ օրերին ժողովուրդը հացը որտեղից գտներ, եթե մեկը վախում է իր կյանքի համար, մեկը իր երեխայի կյանքի համար, ասես մի խոսքով չեմ կարելի, մինչև հիմա չենք պատկերացնում վիճակ, որը դեռ մեր մոտ անհասկանալի էր, մենք դեռ չենք հասկանում դրդա պատճառը, չենք հասկանում մեզ հետ ինչ ա կատարվել, մենք ոնց ենք հայտնվել այստեղ,
կարող եմ ես քան ասել։ Սեպտեմբերի 19-ը դուք ինամից շրջափակման պայմաններում եք ապրել, խնդրում ներկայացնեք այս օրերի դժվարությունները, ո՞նց եք անցկացրել։ Ինամից դժվարությունները նախ 21-րդ դարն է, հաշվի առնենք, որ ով է տեսել 21-րդ դարում, սա քարի դարը չէ, 21-րդ դարում հասարակ քաղաքացին, գյուղացին զրկված լինի գազ ունենալու հնարավորությունից, էլ չասեմ լույս, որտեղ քաղաքի կեսը ջերուցումը լույսով էր, դե դուք պատկերացրեք 2-3-5 տարեկան երեխաներին անընդհատ ածյալի տակ պահես, թե երեխեք պա, ով հնարավորություններ փայտ, բայց փայտի խնդիրն էլ հետո պրոբլեմ դարձավ, որովհետև վառել չկար, կամ կար աստղաբաշխական թվերը, որ հասարակ քաղաքացին, հասարակ գյուղացին հնարավորություն չուներ ձեռք բերել։ Հիմա պատկերացրի գրաֆիկով, դու արի փոքր երեխայիդ բացատրի, որ գրաֆիկը կհասկանա իհարկե ոչ։ Հաց պատրաստելու խնդիր կար այնտեղ, մեկը վառարան ուներ, մեկը վառելիք չուներ, մեկը էլեկտրական էր ամեն ինչը, ու այնքան պետք է սպասեին, արի բացատրի, որ բա գիտես, պետք է լույսը լինի, կամ բաց թողնեն, կամ ժամանակահատված կար, որ այդ 3 ժամ, 4 ժամը դառնում էր 6 ժամ, որտեղ խնդիրներ կար, որ լույսերի չէին անջատում, կամ գազի խնդիր, որ բան մուկ նուկատու խաղային, թե շուշից անջատել են, մերոնք գնան դեղ ջուրը, նորից թե ինչ է, պտի էլի սանձարձակ հարձակուն լինի ես կողմից, մերոնցից 1-2-1-2, ես կոպիտ ասած 1-2, խիղճ ժողովրդին վնաս տալով, գազն են անջատել, է որ փոքր երեխան մի խաղալի քեզ ցույց տալու ուրախանում մենք էլ մեծ, 30-40 տարեկան մարդիկ եւ մնացածը տարիքային տարբեր խմբեր չնշեմ։ Երբ ասում էին գազը, երբ հասնես գազի պլիտը, սա ինչ տնաշ չի մեր լեզվով ասած, սա ժողովրդի, դու ո՞նց ես կարող մի ամբողջ ժողովուրդ, մի բուր ազգին խաղալիք ենք մենք, գնում ենք թե գազը, բայ գազը անջատեցին։ Ադրբեջանը գազը անջատելա, ազերիները գազը անջատել են, ինչի՞, կամ մենք ժողովուրդ, կամ մեկ ժողովուրդ, բա մի քիչ մեղքի զգացում չունեին իրենք, չեմ հասկանում, խղճի խայ չէին զգում, որ կարելի է խաղալ, այսպես ասած զգացմունքներով է խաղում դու հասարակ ժողովրդի։ Հա ես ասենք հնարավորություն, ասենք ունեի, փայտ էի վառում այդ պահին, կամ լույսը տվեցին, բայց մենք լիքը քաղաքացիներ, գյուղացիներ ունենք, որ այս հնարավորություններ չունեին, բայց չէիք ասում, սրանք փոքր երեխաներ ունեին, այս երեխաները գոնե օրվահացը, այս ծնողները օրվահացը ոնց պիտի հոգային, մենք հացի խնդիր ունեինք այդ ժամանակահատվածում, գնալով բլոկադան, այսպես ասած ավելի է սեղմում սողակը, սկզբից ոչ թե լուրջ չենք վերաբերվում, չէ, չենք գիտակցում հետագան ինչ կլինի, ինչ քայլեր պիտի ձեռնարկել, ով է տեսել 21-րդ տարում քաղաքացին ունենա մակարոնի խնդիր, կամ սա ծիծաղելու է ուղղակի, կամ ալուրի խնդիր, կամ մի բալի կտ մոտիկանա մամա կոնֆետ եմ ուզում, 21-րդ տար, որից հասարակ զրկել են ինչ է լաչինի միջանցքը, բա Ադրբեջան էսպես է ցանկացել, փակել են, չգիտեմ, ժողովրդին ստիպում էին, գնան ստիպված գնան այլ քայլերի, բայց մի այդ 9 ամիսների թե ոնց ենք դիմացել, մենակ աստված գիտի, էլի կդիմանայինք, մենք օրերով հերթ ենք կապվում, խանութներ արդեն լրիվ դատարկ վերջնական շրջանում համարյա, թե ոչ բանջարեղեն, սանք այն վիտամիններն են, այն ամեն ինչը, որ բոլոր երեխեքին իմունիզիտի համար է պետք, դրա համար կեսը եկել է, մի մասը չի կարող հիվանդության մեջ դեմ պայքարի, մի մասը հոգեբանական մեծ խնդիրներ ունի, եւ այսպիսի լիքը խնդիրներ, էլի մի կերպ հայթայթում էինք հացը, էլի որ, էլի գիտես ինչքան արցախցու կողը միշտ հաստա, ու արցախցին հաստատակամ է իր խոսքում, տենց կարող է 10 լիքը, հազարավոր 9 ամիսները մենք կդիմանայինք, մենակ մեզ թողնեին, մենք լինեինք, քարից հաց ու աղեինք քամում արդեն, այսպես ասած, հողիցել էին աղ դարձնում, ամեն ինչը կարծես սովորական էր դարձել, այս առօրյային մենք սովորել էինք, զուտ ինչի զրկանքներ տանում էինք, մենակ մեզ թողեն մնանք մեր հայրենի հողում, էլ այս զրկանքները մի կերպ կտանեինք, վերջում արդեն ինչ հասավ նրան, որ վառելիքի խնդիր չկար, խիղճ գյուղացին չէր կարողանում իր ապրանքը բերել, հասցնել Ստեփանակերտ քաղաք, մենք էլ չունենք վառելիք արդեն, որ կարողանայինք, վերջի վառելիքները արդեն սպառել էինք, որ կարողանայինք գոնե մի գազար, այսպես ասած, բերենք եւ երեխու համար ինչ-որ մի բան պատրաստենք, եւ մեր նման հազարավոր հարյուրավոր ընտանիքներ։ Արցախից դուրս ենք եկել սեպտեմբերի 27-ին, վառելիքի մեծ խնդիր ունեինք, եւ մենք, եւ մեր այդ 120,000, եւ կամ ավել, կամ քիչ թիվը կներեք, եթե հստակ չլինի, բոլորս խառնված էինք, որովհետեւ չունեինք,
իսկ հայրս եթե ուներ մի քիչ, այս պահում էր այս սուղ ժամանակատվածի համար, որ ասենք հիվանդանոցի համար կարող էր պետք գալ եւ այլին, մի շատ խնդիրներ արդեն նույնիսկ այս որ այսպես ասած հայրս հոգեպահոստով մարդ էր, արդեն նրա մոտ էր վերջացել, իսկ մենք ունենք մեծ ընտանիք, հայրս ինչպես նաև եղբորս ընտանիքը, իսկ փոքր եղբայրս եւ մեծ եղբայրս բլոկադայի պատճառով մնացել էին սահմանի մյուս մասում, այսինքն Հայաստանում էին արդեն։ Փոքրիս եղբայրս տեղափոխվել էր այստեղ, որպեսզի հետ գա, այդպես էլ չկարողացավ, հայրս մնացել է մեր հետ մենակ Ստեփանակերտ քաղաքում, բայց ապրում էր առանձին։ Հիմա այդ օրը արդեն որ հասել էր այդ մղձավանջի միջով անցանք, արդեն որոշվել էր, չգիտեմ, բոլոր արդեն գլխապատար մենք չգիտեինք, քանի որ թուրքը մտել է Ստեփանակերտ, Մարտակերտ ինձ նայից լավ գիտեք, արդեն, այսինքն ամբողջ բանը ինքը ասես թաթտրել էր իր այդ արյուն արբու, սենց ասեմ թաթը, յուրաքանչյուրը արդեն որ մտել էր Ստեփանակերտ, տես բանը ինչին էր հասել, հիմա յուրաքանչյուրը առաջինը մտածում էր փրկել իր երեխայի կյանքը, քանի որ մենք գիտենք իրենք ինչ ազգ են, ինչքան էր որ աշխարհին ցույց տան, որ բա տեսեք մենք խաղաղ ենք, մենք էս ոչ, դուք եթե խաղաղ լինեիք, ես ոնց կարամ, այսպես ասեմ, իմ աղջիկ երեխան թողնեմ, որ ադրբեջանցին, ես գիտեմ ինքը ինչ կան իմ աղջիկ երեխայի հետ, իմ տղա երեխայի հետ, մեր կանանց հետ ինչ կարող է անել, դրա համար այդ վախը դրդեց մեզ, որպեսի լքեինք, կես ասում էին, բա ինչի ձեզով ասես լքեիք, ասի հարգելիս մեզ չէին ասել, դու ինչքան կարճ խելք պիտի ունենաս, երբ Մարտակերտը Մարտունին բոլորը տեղ անել, բերել էին լցրել Ստեփանակերտ քաղաք, այսպես ասեմ, ու մարդիկ եկել են Ստեփանակերտ քաղաք հասել, վառելիք չկա, ինչքանով որ հերիքել է, բաժանել էին, հիմա եկել են, բա Ստեփան թուրքը Ստեփանակերտ քաղաքում արդեն, մեր դուրս գալուց հետո ցորում, այսպես ասած զինվորակ ինքը ցորում շրջում էր, բա մենք ոնց դուրս չգայինք այնտեղից, մի կերպ հասանք, սկզբից ասել էին, որ պիտի գնանք այրապորտ սպասենք, հայրից հասանք այրապորտ, սա էլի պանիկա էր մեր ժողովրդի, այրապորտից հասանք տուն, ինչ որ ունեինք, որ ասում եմ մեկը, քանի որ լույս բան չկար, մեկը իր տնից սենց, արդեն մտածում ենք, մենք մեքենա չունեինք, մեր մեքենայի հետ խնդիր ուներ, նույնիսկ թողել ենք մեքենան ենք թողել այնտեղ, ինչով դուրս գանք, եղբորս ուներ փոքր մամայիս աղբոր տղեն, փոքր ավտոմեքենայով իրա, ինչ պիտի տանենք մեր հետ, իհարկե մեր երեխաները, մենք, կիսուրս, հայրս, մեր երեխաների եւ կիսուրիս բարեկամներին, միջև այդ էլ արդեն վառելիքի խնդիր կար, հայթայթում էինք, այսպես ասած, Հայկազովի պայթունից հետո էլ արդեն գիտեք ինչ էր եղել, մի կերպ կարողացել էինք միջև այդ պայթունը հայթայթել, նաեւ պայթունի ժամանակ դեկրներս եւս այնտեղ էին, հենց վառելիքը մի քիչ մի կերպ կարողացան այդտեղից անել, բերեցինք, լցրեցինք ավտոները, տնից վերցրել ենք երեխաներին մի քանի շոր, մենք նույնիսկ մեր շոր մի երկուս էլ շոր, տնից ոչինչ, թողել ենք, տուն ենք թողել, լավից վատից երկու հարկանի տուն ենք թողել, այդող դեկորս հետ ենց դեկորս ուներ թողել ենք պատուհանների, եվրոպատուհանների, իրաց ասպես ասաց պետ լեզուաս ծեխնենք թողել, դա ենք թողել էտեղ, ու Հանգստյան գոտին էր իրա, այսինքն տուն ու տեղ ինչ որ աշխատել թողել ենք էստեղ, ու մի շորով նստել ենք փոքր եղբորս փոքր ավտոն, ու դեռ որ ասում է բախտի դուրս ենք եկել, չգիտենք ուր ենք գնում, դեռ չգիտենք մեզ ինչ ա սպասվում, որովհետև լեգենդներ էին գնում Հակարի կամուրջում մեզ ինչ կարող էին անել, եւ այլն եւ այլն, ու սենց ճանապարհվեցինք էլի հարկելիս։ Ինչպես անցավ ճանապարհը եւ Հակարի միջոցով։ Ահա սարսուր մի բան էր սա, նախ երկու օր ճանապարհը փոքր երեխաների հետ, եւ որ երբ դուրս էր գալիս է, որ ոչ մեկ չէր կարում լացը զսպեր, այն ինչ տեսարան էր, մեկը գազն էր դրել, ճանապարհին հաց էին պատրաստում, իսկ մենք ունեինք հազարավոր քաղաքացիներ, համագյուղացիներ, որոնք ինչ չունեին, բան չունեին ճանապարհին վերցնելու, երեխեն մեկի լացումա, մեկը չգիտեմ, մի հատ ահավոր տեսարան էր, մենք էլ թե ոնց էինք անցել ժամերով, դու ոնց կարաս 6 ժամ, 7 ժամ իրար հետևից կանգնում էինք, քանի որ Հայկազովի պայթյունից հետո մեր հայրենակիցներին, որը մահացած, որը կիսամեռ, տեղափոխում էին մեքենաներով, այդ սկորիները մեր անցնում էին, դրա պատճառով մենք ստիպված, այդքան պիտի սպասեինք,
De, e ghișerne, dați ca să-ți închirpi el palsan ca sărti dropino, să-ți spasul în corp, e hakari ca murceasnele, ce chite mite jocheri. Ce ce ne spanere, impat, pachite hakari ca murcium, haneluen, aftoneriți, chestințe, cardepcher, vor vaira gen pahel, irenți, vairini în pahel, tramart cancen, țahri în tarchel, mima sin torele, îndurs ca să-l, ce chitem să alca ca canuciune, mima sin stugele, mima sin ce stugel, mima stramart can storațele, իրենց կանանց, իրենց երեխաների դիմաց, մի մասին չեն կպել, չեմ ասում, բայց մի մասին էլ, իսկ խեղճը ստիպված ոչ թե թասիպչուներ կամ տղամարդ չի, ոչ, հանուն իր երեխաների, որ այնտեղից նրանք կարող են դա անել, այնտեղից անորեն չբռնեին, թևերը չոլորեին տանեին, այդ զրկա, այդ կտատանքները տարելա, որպեսզի ընտանիքը գոնե իր բալիկներին կարողանա հասցնել Հայաստան, սահմանը հատի, որ էլ հետ չնայի այդ դժոխքին. Մենք էլ հասանք, մեկին ստուգում էին մեքենաները, մեկին ոչ, այդ վախը չեմ կարող ասել, մենք ինչ մեկամարդ, ինչ տարիքում է լինի վախը, այդ որ անցանք, որս մեքենան կանգնացրեցին, այնտեղ ունենք մեր բարեկամ, չգիտեմ ում հետ էին շփոթել, մի փոքր նրա անձնագիրը ստուգեցին, և հետո բոլորից բաց թողեցին, հետո եկանք, հասանք գորիս, կյանքում չեմ ուրանա, թե այնտեղ մարդիկ մեզ ոնց են դիմավորել, միշտ ասել եմ երեխեք, ինչ բողոքելու տեղ չունենք, որ ասում եմ գյուղ չկա, որ գել չլինի, բայց այստեղի այս փոքրից սկսած, որ մի բաժակ ջուր նույնիսկ սենց վազում են մեր փոքր կամավորներ երեխեքը, սենց հյուրասիրելով մտել ենք, որ գրանցվեինք, այնտեղ պիտի գրանցվեինք, ոնց էին իրար խառնվել, ինչպես էին ընդունում մեզ, սենց ջերմորեն, մենք սա կյանքում չենք մոռանա։ Դուք որպես ականատես, տեղի ունեցած ինչպես կբնութագրեք։ Տեղու ունեցածը կբնութագրեմ, սա վայրագություն էր, սա ես բարեր չեմ գտնում, նման ազգին նկարագրել, սա բարեր չի լինի, ոնց կարա մի ամբողջ ազգին, այսպես է, որ ասում է շատ կներ եք կոպիտ, ասաս շան նման կշել, շան նման սեց կարելի ասել կշել, ոչ թե մենք չենք լքել, մեզ կշել են, ու բերել լցրել են, այստեղ չգիտեմ, դեռ աննպատակ ապրելը որնա, սա ոնց կարա սանձարձակ նման ձևով մարդուն գաս իր հայրենի տնից, հետո վերագրես, է հարյուրավոր տարիներով Արցախը հայկական էր, սա մերն է, ոնց կարելի ասել, սա Ադրբեջանի տարածքը, Ադրբեջան դուր է իր, որտեղ կար Հայաստան, հայը կար, ադրբեջանցին որտեղ է, ես յուրաքանչյուր ազգ, յուրաքանչյուր մշակույթ հարգում եմ, բայց երբ դիմացինը չի հարգում, սա արդեն սա ազգ անվանել չի կարելի, սրանք բորենի, ես իրանց կմնութագրեմ մի բան, բորենիներ, որոնք այսինքն մի պատառը գցել են դիմացը, արդեն բացվել է երախը ու գնալով արդեն պահանջները շատանում են, ասած Ղարաբաղցուն շտահը մծացալ է, այսպես ասած, և քայլ առ քայլ, այսինքն մարդը անպատիժ է, մարդը կարա գա իրը ամեն տեղ, նույնիսկ օտարի տանը ինքը իրեն զգում է, որ ինչպես իրա տանը, քանի որ ես չգիտեմ, սանձարձակ է ինքը, թե այս թույլտվությունը որտեղից է իրան, որ կարա մարդուն գա, օրինակ ինձ գա իմ հայրենի հողից, դես երրորդ անգամ իմ հայրենի հողից ինձ քշի, այսպես ասած, եթե ասենք հա մնայի, ինչ էի դառնալու, դառնալու էի զոհ, էլ չասեմ ինչ, իրենց մեթոդները աշխարհ ինձանից լավ գիտի, թե աշխարհին չի ալռում, այս այա ցավալ ինչ ենք հասկանում ենք։ Միջազգային հանրությունից, ՄԱԿ-ից որևէ ակնկալիք ունեք? Մեծ վիրավորանք ունեմ միջազգային և ՄԱԿ-ից, գիտեք այսպես կասեմ, թող մարդիկ ինձ մի մասը Կանադայի, մի մասը կողնակի, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, ՄԱԿ-ը այնպիսի կազմակերպություն է, որը պիտի բոլոր ազգերի, բոլոր ժողովուրդներին հավասարապես, այս պատերազմները, որ մենք տեսանք, ես եկել եմ այն համազմունքների, որ մեր ՄԱԿ-ը ուղակի ՄԱԿ է, այսպես ասած չակերտավոր, այսինքն հայի ձայնը այսպես էլ լսելի չդարձավ, չգիտեմ ինչի Ադրբեջանի, ուժեղ են թե քաղաքականությունն է իրենց ուժեղ ստուտի քաղաքականություն, ամբողջ ազգերին կարողացան թոս փչել աչքերին, իսկ մենք այսպես էլ մեր եղածը չկարողացանք ապացուցել, ինչ ասեմ, կասեմ, որ պետք է լինել արդարացի բոլորի նկատմամբ, եթե կազմակերպությունը ստեղծվել է, ուրեմն հավասար են բոլոր ազգերի համար, չգիտեմ դեռ խուլա ականջները, մեր ձայնը, իսկ աղերսանքի ձայնը, որ խնդրում եմ գոնե թողեն մենք վերադառնանք մեր, բայց մերը ոչ թե ուրիշի հպատակությամբ վերադառնանք մեր Արցախ, մեր երկիր, սա հայկականն է, ես խնդրում եմ մենակ դա իրանցից, ուրիշ ոչ մի բան, վիրավորանքը ազգովի է շատ, որտեղ մենք անպատասխան ենք մնացել։
Ձեր ապագան Հայաստանն է պատկերացնում, թե դուք ցե Հայաստանիցային հեռանակուրի շատ երկրում։ Մենք հեռանկար չունենք, այսպես ասեմ։ Քանի որ եկել ենք, հա, ես ժամանակավոր ունեմ, ասենք, այսպես ասած, տանիք, ժամանակավոր ամեն ինչը, բարի մարդիկ գտնվեցին, նաև բարի մարդիկ գտնվեցին, որ ես այսօր ունեմ աշխատանք, բայց ամեն ինչը ժամանակավոր է, չեմ կարող պատկերացնել, որովհետև մենք ապրում ենք օրով, եւ հազարավոր մեր նման իմ հայրենակիցները, որոնք էլի հացի խնդրի առաջ են, տան վարձերի առաջ են, գիտեք, աստղաբաշխական թվեր են դարձել արդեն։ Ես չեմ կարող ասել, ոչ այստեղ եմ պատկերացնում, ոչ արտերկրում։ Իմ ապագան մենակ պատկերացնում եմ Արցախում, հայկական Արցախում։ Ոչ թե ասեն, Արցախը Ադրբեջանը չի եղել եւ չի կարող լինել։ Չգիտեմ, մեծ հույս ունեմ, որ մի օր մենք վերադառնալու ենք մեր հայրենի, որը հայինն է եղել ու հուսամ լինելու է հայինը։ Երևի արդարությունը մի անգամ կլինի, էլի չգիտեմ ինչ ասեմ։ Հիմա ինչ դժվարություններ ունեք Հայաստանում։ Ինչպես մեզ հազարավոր հայրենակիցներ, բոլորս էլի տան խնդրի առաջ ենք կանգնել, դժվարությունները նայա, չգիտեմ ինչու երեխաների կես նպաստը կտրեցին, օրինակ այդ նպաստը մեկի համար կարող է մեծ գումար չլինի, բայց մեր ինչ-որ մի հարց կարող ենք չէ լուծել, եթե լինեինք Ստեփանակերտում, էլի այնտեղ մեր հնարավորությունները ավելի լայն էր, քան այստեղ։ Տան խնդիրը, էլի եմ ասում, ժամանակավոր է ամեն ինչը։ Այստեղ ունենք վարորդական իրավունքների սենց բան կա, որ հիմա իմ ամուսինս, որ մենք ամուսինս իր հետ ավտոմեքենա չի բերել, էլի որ կարող ենք մեքենայի հարցը լուծել, բայց փախստականի թուղթ պիտի ունենանք, այսինքն ամուսինս 5 ամիս պիտի նստի տանը, միջև որ հերթագրված ենք, քանի որ Կոտայքի մարզը պատկանում է Աբովյան քաղաքին, Աբովյան քաղաքում օրը մենք 1600 քանիսն ենք դեռ, օրը պացիենտ հողում 30, նաև խնդրանք առաջարկ, ինչպես հորդոր ասեմ, այսպես կխնդրեի, հնարավոր չէր արդյոք այնպես աշխատանքը կազմակերպել, գոնե կամավորական մեզնից էլ նույնիսկ ես ինքս կներգրավեի, նստեինք, կետերը ավելի շատ ասնեմ, ոչ թե օրը 30 մարդ բաց թողեին, այլ օրը թող 100 տարբեր կետերում 3-4 կետ ստեղծեին, թեկուզ Աբովյան քաղաքում, Երևան քաղաքում, մարզերում, բոլոր տեղերը, որ մեր քաղաքացիները նման հարցի առաջ, այսինքն ինչ է նշանակում օրը 30 մարդ եւ ավել հագրանցվեցինք, հիմա նստեմ տանը, ասենք ես էլ չեմ աշխատանք գտել, բայ իմ երեխուն ոնց պահեմ այստեղ, այստեղ ոնք բարքերին սովոր չենք, այստեղ բաներ կա, որ դեռ սովոր չենք, տրանսպորտի հարց կա, երեխայիս մանկապարտեզ պիտի տեղա, ինչպես տանեմ երեխայիս մանկապարտեզ, ամեն օր տաքսով, ես ինչ պիտի այստեղ աշխատեմ, որ ամեն օր երեխայիս տաքսով հասցնեմ, օրինակ, ինչ ունենք թողել ենք այնտեղ, հիմա եկել ենք, հա, փորձում ենք զրոից, բայց խնդրում եմ հնարավորություն ստեղծեք, գոնե այդ վարորդական բաներ, ասում ոչ, փախստականի թուղթը կբերես, արդեն հետագա քայլերը մենք չգիտենք, այդ վարորդական ավտոմեքենայի հետ մնացել, այդ ժամանակ ոչ վարորդականի մասին էինք մտածում, ոչ, ես նույնպես ես փաստաթղթեր, այդ ժամանակ մտածում ես, ինչպես վարելի գտնել, որ գլուխ երեխա, գլխապատար վերցնես ու փախնես այդտեղից, այ լիքը խնդիրների առաջ ենք կանգնել մենք, նման տեղափոխման հարցը, թե կուզի որ լիներ, մենք չենք սիրում, որ կոպիտ ասած ուրիշի հաշվին ապրել, ոչ, մենք մեր քրտնիկով էլի կաշխատեինք այդ վարորդական իրավունքը, գոնե վարորդականները, որ մի չկար մի մեթոդ մշակեիք, մի այլ, մինչև որ այդ փախ համաձայն եմ թող, ամեն մարդ պիտի փաստաթուղթ ունենա, թե կուզի եւ ունենք մենք փաստաթուղթ, որ հայ ենք, կապ չունի, Արցախից ենք եկել, թե ինչ, նույն հայ, ասում ես ՀՀ քաղաքացի ես, ինչի՞ ստիպողական մարդուն կանգնեցնում են ընտրության առաջ կամ ՀՀ քաղաքացի ընտրի եւ ենթակետեր կամ փախստականի կոչում այդ թուղթը վերցրու եւ կետեր, կամ ինչի՞ ես զրկում ես մեկին նպաստից ասելով, որ ես ինչ է, կամ մյուսին ասում ես վարորդականը, երբ որ փախստականի թուղթը կլինի, այսինքն մենք մինչև մարտի վերջ, մինչև ապրիլ պիտի սպասենք, էլի նստում ենք, սպասենք, հա, ցավն էլ նայա, որ չգիտենք է, փախստականի թուղթը հրհազնենք, հլա երկու շաբաթ էլ, դրանից հետո ինչ քայլեր անելու, հիմա ինչ նոր ինչ է լինելու, այսինքն լիքը խնդիրների առաջ ենք կանգնած, ես եւ լիքը հազարավոր հայրենակիցներ, ես չեմ խոսում, խոսում եմ նաեւ այստեղի մեր հայրենակիցների մասին, որ իրենց համար եւս դժվար է, ես չեմ բացառում, որ ասում դուք ասել մեր խոսքը վերևից կաթաշ չեք, ասում եմ հասկանում եմ, բոլորս էլ հայ ենք, արցախցի, ղարաբաղցի մենք չենք տարանջատում, ուղղակի երակի քարակի սենց ասած մեր դժվարությունները, ունենք այստեղ վարձով շատ ապրողներ, հա, հասկանում եմ, բայց մերվել են, չէ, արդեն ժողովուրդը մի փոքր ինտեգրման խնդիր ունենք մենք, այս ամբողջ խնդիրը, հազարավոր խնդիրներ կա, որոնք մի մասը բարձրաձայն մեզ համապատասխանամնում, չգիտեմ, մեր ձայնը լսելի չէ,
կան կառույցներ, որոնք չի ես չեմ ուրանա, որ միշտ Արցախցու կողքին կանգնած են, բայց կան էլ, որ գիտեմ աշխատանքը շատ է, բայց հարցերը անպատասխան են։ Մենք էլ շվարած չգիտենք, մնանք, գնանք, այ է սա խնդիրը։